Վարակիչ և զանգվածային բնույթ կրող ոչ վարակիչի վանդությունների կանխարգելումը գործնական անասնաբուժության հիմնական ու կարևորագույն խնդիրներից է, մանավանդ որ անասնաբուժությունն ունի հիմնականում կանխարգելիչ ուղղություն։ Համաձայն վիճակագրական տվյալների, ամեն մեկ վարակիչի վանդության հաշվարկով գրանցվում են 10 ոչ վարակիչի վանդություններ, սակայն այդ մեկ վարակիչի վանդությունը առավել մեծ վնաս է հասցնում անասնապահությանը, քան 10 ոչ վարակիչի վանդությունները։ Հատկապես ինֆեկցիոն հիվանդությունների կանխարգելումն ունի մեծ ռազմավարական նշանակություն երկրի համար ու վերահսկվում է պետական մարմինների կողմից պետական անասնաբուժական ծառայությունների միջոցով։ Գյուղատնտեսության նախարարությունը մի շարք ծրագրեր է իրականացնում, ինչպես կան օրինակ տավարաբուժության ծրագիրը, տավարաբուժության ծրագրի հետ զուգահեռ իրականացվում է նաև գյուղատնտեսական կենդանիների պատվաստում ծրագիրը, քանի որ տավարաբուժությունը չի կարող ինքնին որակյալ անասնամթերք ապահովել առանց գյուղատնտեսական կենդանիների պատվաստման, այսինքն առողջական վիճակը ապահովելու, ուստի զուգահեռ իրականացվող ծրագրեր են։ Բրուցելյոզ, քրոնիկ ինֆեկցիոն հիվանդությունը բնութագրվում է հղի կենդանիների մոտ վիժումներով, էնդոմետրիտով, ընկերքի պահումով, իսկ արուների մոտ օրխիդներով։ Հարուցիչները վերաբերվում են բրուցելա սերին, որը ընդգրկում է տարբեր տեսակներ, որոնք առաջացնում են հիվանդությունը խոշոր եղջերավոր կենդանիների, շների ու կրծողների մոտ։ Խոշոր եղջերավոր կենդանիների դեպքում բրուցելյոզի ժամանակ հիմնականում վիժումները կազմում են մոտավորապես մինչև 50-ից 75% կարող են կազմել։ Մանր եղջերուների դեպքում կարող են կազմել մինչև 80%, խոզերի բրուցելյոզի դեպքում մինչև 50%, և սա առաջացնում է մեծ իհարկե տնտեսական վնաս։ Այստեղ իհարկե պետք է հետևողական լինել ախտորոշիչ միջոցառումները կատարելուց, որպիսի այդ կենդանիներին, որոնք որ հայտնաբերվում են, անպայման այդ կենդանիները մեկուսացվեն, ենթարկեն սպանդի, միսը օգտագործվի ջերմային վերաշմշակումից հետո։ Պատվաստանյութ այս հիվանդության դեմ ստեղծելը շատ դժվար է։ Կան բազմաթիվ պատվաստանյութեր կան, և նախկին խորհրդային ժամանակ ստեղծված, և հիմա ժամանակակից պատվաստանյութեր, սակայն վերջիններիս օգտագործման արդյունավետությունը, այսպես ասած, համաճարակաբանական արդյունավետությունը դրված է հարցականի տակ։ Ուստի այսօր, օրինակ, Հայաստանի Հանրապետությունում և շատ այլ երկրներում բրուցելյոզի դեմ պայքարը տարում է հիմնականում ախտորոշիչ եղանակով, զանգվածային ախտորոշիչ եղանակով, կատարում են պլանային արյունառություն կենդանիների մոտ, հիմնականում և գարնանը, և աշնանը, և շիճուկի մեջ փորձում են գտնել ուրեմն հակամարմիններ տվյալ հարուստի նկատմամբ։ Եթե դա տալիս է դրական պատասխան, այսինքն հակամարմիններ կան, ապա տվյալ կենդանուն հեռացնում են հոտից։ Ինչու? Որովհետև հաշվի առնելով, որ հիվանդությունը չունի ցայտուն կլինիկական նշաններ, եթե այդպիսի կենդանին մնա հոտի մեջ, նա կարող է տարածել հիվանդությունը։ Իսկ հարուստը արտազատվում է ոչ միշտ։ Օրինակի համար, երբ որ կենդանին բրուցելյոզով հիվանդ վիժում է, կամ թեկուս տեղի ունենում նորմալ ծին, այդ դեպքում պտղաջրերի հետ հարուցիչը արտազատվում է, և այդ պտղաջրերը ընկնելով արտաքին միջավայր, կարող են ախտարենկերը, ջուրը, կերամանները և մյուս կենդանները, նույնիսկ կերային ալիմենտար եղանակով կարող են վարակվել։ Բացի այդ, օրինակ, բրուցելյոզով հիվանդ կենդանու ծնից հետո 8 ամիս կաթի հետ արտազատվում են բրուցելները, և արդեն սա կարող է մարդու համար մեծ ուրեմն վնաս վտանգ իրանից ներկայացնել։ Մարդիկ կարող են վարակվել վնասված մաշկի միջոցով, օրինակ կենդանու մոտ ծին ընդունելիս և ալիմենտար եղանակով, հիվանդ կենդանուց ստացված մթերքից։ Պանիրը, մանամանդ ոչխարի պանիրը, որովհետև հենց ոչխարների բրուցելյոզի հարուցիչը բրուցելը մելիտենսիսը, մարդկանց մոտ առաջացնում է տվյալ հիվանդության սուր ընթացքը։ Եվ ստեղ իհարկե մենք նորից ինչ-որտեղ պատասխանատվության զգացումն է, ինչ-որտեղ նաև են, որ ասում են հիմնականում խեղտվողների փրկվելու հարցը գտնում է իրանց ձեռքում, այսինքն մենք ինքներս հասկանալով, որ սա իրանից կարող վտանգ ներկայացնել, պետք է հիմնականում օգտվենք այն մթերքից,
որը վաճառվում է այնպիսի առևտրի կետերում, որտեղ որ կատարվել է անասնաբուժային տարական փորձաքննություն։ Դե իհարկե կատնամթեր օգտագործելուց հաշվի առնելով, որ կաթի մեջ բրուցելները կարող են պահպանվել մինչև 20 օր, պանրի մեջ մինչև 40 եւ ավելի օր, իհարկե լավ կլինի օգտագործել պաստերիզացված կաթ, կամ եթե դա կաթը ձեռք է բերվել ինչ-որ մասնավոր ճանապարներով, անպայման պետք է երացնել, որտեղ երացված կաթի մեջ բրուցելները իհարկե ոչնչանում են։ Բացի դրանից պանիրը շատ դժվար է ենթարկել փորձաքնության, ինչու, որովհետև պանիրը պատրաստում են հավաքովի կաթից, և որը տարբեր կենթանիներից եւ հիվանդ եւ առողջ եւ այդ կաթի մեջ բրուցելների խտությունը շատ նվազացված վիճակում է գտնվում եւ հայտնիա բերել վերջիններս թե մանրեաբանական եղանակով, թե շուկաբանական շատ դժվար է։ Ստեղ արդեն մեծ նշանակություն ունի վերամշակման գործընթացը, հատկապես եթե կասկածանք կա, շատ կարևոր է կենցաղում, պետք է այդ պանիրը դնել աղաջրի մեջ, որտեղ աղաջուրը ոչնչացնում է տվյալ հարուցիչներին, խախտելով նյութափոխանակությունը, որտեղ փոխում է օսմոտիկ ճնշումը եւ ոչնչանում են այդ բակտերիաները։ Հիմնականում ո՞նց են ստուգում։ Կարելի է պանրի գլուխը կիսել երկու մասի եւ մեջտեղից համտես անել։ Եթե մեջտեղի հատվածը նույնպես աղի է, դա նշանակում է, որ պանիրը երկար ժամանակ մնացել է աղաջրի մեջ եւ ուստի այդքան մեծ վտանգ իրանից իհարկե չի ներկայացնում եւ կարելի է դա օգտագործել։ Կանխարգելման միջոցառումները հիմնված են տարբերաբար կազմակերպվող արյանշի ճյուղաբանական հետազոտությունների վրա, ինչը թույլ է տալիս ժամանակին մեկուսացնել եւ սպանդի ենթարկել հիվանդ կենդանիներին։ Հանրապետությունում բրուցելյոզի հիվանդության տարածվածություն պայմանավորված է մի շարք հանգամանքներով, ինչպես նաև հիվանդության մշտական օջախներով, սեզոնայնությամբ, ինչպես նաև կենդանիների տեղաշարժի վերահսկողության բացակայությամբ, քանի որ հանրապետությունում դեռևս չկա կենդանիների հաշվառման համարակալման ծրագիրը, որը որ կարևորում է կենդանիների հիվանդության վերահսկողության նկատառումներով։ Տարես տարի քչանում է կենդանիների հիվանդությունը, ես կուզենայի ցանկանայի կարևորել, որ ֆերմերներին հորդորելով աջակցել համայնքը սպասարկող անասնաբուժներին, ինչպես նաև անհապաղ տեղեկացնել կենդանիների վիճումների վերաբերյալ, որը որ խոսում է բրուցելյոզ հիվանդության առկայության վերաբերյալ, ինչպես նաև աջակցել համայնքներում իրականացող հակաանասնահամաճարակային միջոցառումներին։ We'll be right back.